Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապօգնությունն է։ Մենք խոսում ենք ամենակարևորի մարդու առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, եւ քանի որ այսօր կանանց միջազգային օրն է, մեր հաղորդումը նվիրված է կանանց առողջությանը։ Եթե դուք ունեք հարցեր, որ կարող եք ուղղել առողջապահության նախարարության աշխատակազմի մոր եւ մանկան առողջության պահպանման վարչության պետին, զանգահարեք 54 89 34 հեռախոսահամարով կամ գրեք մեզ շտապօգնություն շնիկ Արարատ գծիկ tv.am էլեկտրոնային հասցեով, եւ ձեր հարցերին նույնպես կպատասխանի տիկին Կարինե Սարիբեկյանը։ Բարև ձեզ, տիկին Սարիբեկյան, շատ շնորհակալ եմ, որ այս տոնական օրով ընդունեցիք մեր հրավերը, գիտեմ, որ հիմա շատերը նախընտրում են չաշխատել, բայց մենք ստիպված ենք եւ ձեզ էլ շնորհավորում եմ, իհարկե տոնի առիթով, առողջություն եմ մաղթում, միշտ շփտակ։ Սկսենք, թե ինչից է ընդհանրապես սկսվում կնոջ առողջությունը, եթե թեման շատ հագեցած է իսկապես, կարելի է ասել, որ կնոջ առողջությունը սկսվում է դեռ նրա չծնված լինելու պահից։ Գիտեք ինչն է խնդիրը, նախ ողջունեմ բոլորին, նույնպես շնորհակալություն հրավերքի համար։ Այստեղ կա մի սկզբունք, որ կոչվում է կյանքի ամբողջականության, ամբողջ ցիկլի սկզբունքը, եւ դեր հարցը ինչն է, ինչից հետո սկսում է դեռահասից, որ հղիանում է ինքնը պետք է առողջ լինի, թե սկսում է պտղի կյանքից, թե վերարտադրողական առողջության այսպես հասունացման հետ ավելի հասուն տարիքում։ Իսկ ասեմ, բոլոր փուլերը շատ կարևոր են։ Այսինքն, եթե ցիկլ է, ուրեմն ցիկլ է, ամբողջական է, մեկը պայմանավորում է մյուսին, բացակա փուլ չկա։ Ես պիտի ասեմ, որ տեսեք, մենք դեռահասի առողջությունից է այն ամենայնիվ սկսվում, հա, դեռահասը պետք է լինի առողջ, անխուս դեռահասի առողջության համար կա նաև նախադրյալներ, դեռևս մոր ներարգանդային կյանքի սկսած, բայց գլոբալ առումով, եթե երեխան հասել է դեռահասության տարիք եւ լուրջ խնդիրներ ունի, հիմնականում վարքագծային խնդիրներ սկսում են ձևավորել դեռահասության հետ, սեռական առողջության վարքագիծն է, առողջ ապրելակերպն է, վնասակար սովորույթներից զերծ մնալն է, եւ պիտի ասեմ, որ ի տարբերություն շատ այլ երկրների, նույն ԱՊՀ երկրների, անգամ ասեմ, որ զարգացող ԱՊՀ նախկին սովետական երկրները, ես նկատի ունեմ ոչ միայն զարգացած բարձր տնտեսական ցուցանիշներով, այլև այն երկրները, որտեղ նույնպես ավանդույթային արժեքները մեծ են, Հայաստանն ունի բացառիկ մի արժեք՝ դեռահասների առողջությունը, ստարտային առողջությունը, սկսվող առողջությունը բավականին պահպանված է։ Եվ դրա ինչով է դա պայմանավորված։ Պայմանավորված է, որ մեր երեխաները պահպանված են, մեր երեխաները երկար են մեր ընտանիքներում մնում, մեր երեխաները չեն հասնում 15-16 տարիք եւ ընտանիքից առանձին ապրում, ինչպես շատ եվրոպական երկրներում, որ մեր երեխաների սեռական կյանքը սկսվում է հիմնականում ամուսնության հետ, այսինքն վիճակագրությունը փաստում է, որ աղջիկների պարագայում հատկապես առաջին սեռական կյանքը եւ ամուսնության տարիքը գրեթե նույնն են, այսինքն վաղ սեռական կյանքով ապրելու այդ սովորույթային կամ ինչպես ասեմ, չեմ ուզում որոշի երկրի անուն տալ, բայց շատ հայտնի է այդ տարիքի աղջիկների վարքագծական խնդիրները։ Իհարկե դժվար չէ ենթադրել, որ երկրները նկատի ունեն։ Երևի թե ենթադրական կան այդ երկրներ, նույնիսկ դպրոցական տարիքից արդեն այդ աղջիկները սեռական կյանքով են ապրում եւ խնդիրը նույն հղիության ընդհատումների, սեռավարակների եւ կնոջ վերարտադրողական առողջության խնդիրները, որպես խնդիր առողջական, սկսում են սեռական կյանքից հետո ստեղծան։ Եվ այս խնդիրները պայմանավորող գործոնները դա սեռավարակներն են, դա հղիության արհեստական ընդհատումներն են, որոնք բորբոքային հիվանդություններն են տարբեր տեսակի, որոնք բերում են անպտղության խնդրին։ Ես ինչու սկսեցի դեռահասներից, որտեղ Տիկին Սարիբեկյան, դեռահասներին էլի կանդրադառնանք, դուք նշեցիք, որ կանանց առողջության վնաս կարող է լինել նաև պտղի արհեստական ընդհատումը, պտղի զարգացման։ Երբ խոսքը գնում է աղջիկների մասին եւ դեռ չծնված աղջիկների մասին, գոնե վերջին մի քանի տարիներին Հայաստանում շատ ակտիվացել է չծնված աղջիկ երեխաներին պաշտպանության քարոզարշավը, դուք որպես մասնագետ ինչ կարծիքի եք, իսկապես մեզ մոտ խնդիրը այդքան լուրջ է, թե դա մի միջազգային տեսակետի համաձայն է, որ ես ինքս գիտեք, այդպես անկեղծ ասած, երբ որ սկսվեց առաջին այդպես աղմուկը,
մի պահ ինձ թվաց, թե շինծու է, արհեստացին է, կամ այսպես, քանի որ հանձնարարականը գալիս էր Եվրոխորհրդի մարդու իրավունքի հանձնակատարից, և այնտեղ նշվում էին մի քանի երկրներ, որտեղ այս խնդիրը առկա է, և այդ 4 երկրների շարքում Հայաստանն էր, երևի հիշում եք, հա, արևելյան Եվրոպայի երկրներից Ալբանիան էր, Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, և նաև իհարկե այլ երկրներ, միջինասիական և արևելքի որոշ երկրներ, նկատի ունեմ Հնդկաստան, Չինաստան, բայց երբ որ մեր ցուցանիշները բավական համեստ են, այո, այդ երկրների հետ համեմատ, ես կասեի, որ մեր ցուցանիշները բավականին այսպես անհանգստացնող են այդ երկրների հետ համեմատած, այո, նույնիսկ երրորդ երեխայի պարագայում, այո, ես հիմա կբացատրեմ, տեսեք, բնությունն իմաստուն է, դու գիտեք, որ բնությունը հաճախ կարգավորվում է վերարտադրողականության հետ կապված խնդիրները, մասնավորապես երկրաշարժից հետո շատ են ծնվում զույգերը, երեխաները, պատերազմից հետո տղաները, եթե տեսա Հայաստանի պահպանման համար պայմաններ չկան, սկսվում է մասսայական ամենօրյա դաշտանադադար, ինչպես օրինակ Լենինգրադի բլոկադայի ժամանակ, բնությունը ինքն է կարգավորում, իսկապես այդպես է, և բնությունը նախասահմանել է որոշակի հարաբերակցություն սեռերի, տղաները ավելի շատ են ծնվում, քան աղջիկները, մոտավորապես 100 աղջկա հարաբերությունը կազմում է 104, մաքսիմում 106 տղա, ինչու է բնությունը այս տարբերությունը դրել, որովհետև տղաների մահացությունը և մանկության շրջանում, և երիտասարդ շրջան տղամարդկանց մահացությունը ավելի բարձր է, այսինքն բնությունը իմաստուն է այնքանով, որ այդ բալանս, այդ տարբերությունը ի սկզբանե դնում է հետո հավասարակշռություն ունենալու համար չափահաս տարիքում, ընդհանրապես պետք է վերցնել թվաբանական հասարակ գործողություն անել, հա, վերցնել ծնված երեխաների թիվը, տղաների թիվը բաժանել աղջիկների թվին, ուրիշ բան պետք չէ, ուղղակի վերցնել հաշվի չէ բաժանել, և գիտեք, երբ որ մենք նայում ենք, որքան ծածր է ստացվում, առաջին երեխայի դեպքում ըստ ծննդյան կարգի թվերը փոխվում են, չունենք մենք ոչ է խտրական տարբերություն և վերաբերմունք, այսինքն 100 աղջկա դիմաց ունենք 106 տղա, 104, 106, ոչ ավելին, նայած տարիների, երկրորդ երեխայի դեպքում կարծես թե խնդիրը սկսվում է, բայց արտահայտված չէ, 100 աղջկա դիմաց ունենք 110, 111 տղա, ոչ ավելի, առավելագույնը, բայց երբ որ մենք խոսում ենք երրորդ երեխայի մասին, թվերը ասում են շատ հաճախ, փորձագետներ նույնիսկ ասում են, որ այդպիսի թիվ չկա ոչ մի երկրում, 100 աղջկա դիմաց ունենք 160-ից 170 տղայի ծնունդ, իսկապես ոչ մի երկրում նման թիվ չկա, երրորդ երեխայի պարագայում, իսկապես, ուղղակի այնքանով, որ երրորդ երեխաները մեր ամբողջ երեխաների թվականակում 10-12% են կազմում, այս առումով այդ ցուցանիշը որոշակիորեն ազդում է ընդհանուր ցուցանիշի վրա, ընդհանուր, եթե վերցնում ենք անկախ ծննդյան կարգից, 100 աղջկա դիմաց ունենք 114, 113, 115, վերջին տարիների թվերն եմ ասում, տղա, բայց վերջին անգամ, երբ ես այս թվերը համեմատեցի, մի փոքր ինձ հուսադրող և ուրախացնող փաստ արձանագրեցի, որ եթե նախորդ տարիներին, ոչ անցյալ, այլ դրան նախորդող տարիներին 115, 116 էր հասնում այս հարաբերակցությունը, ապա սկսել է իջնել 114, 113 և 112, վերջին 3 տարիների միտումներն եմ ասում, մտածում եմ այնուամենայնիվ իր ազդեցություն ունեցավ իհարկե, և միշտ դրա մասին մենք շատ ենք խոսում հաճախ, պիտի ասեմ, որ այստեղ երեխաներ շատ են ծնվում, ոչ թե նամար, որ աղջիկներին չեն սիրում, աղջիկների նկատմամբ կա այսպես խտրական, հակառակը, ընտանիքում պապաները, հայրիկները աղջիկների նկատմամբ շատ ավելի այսպես ուշադիր ու քնքուշ են, տղաները ավելի այսպես կտղայի դիրքորոշումով են մեծանում, միշտ այսպես են ասում, ասում են, աղջիկը հպարտությունն է, տղան անհրաժեշտություն, հա, երբեմն այդպես ասացված կա, բայց ավանդույթային արժե համակարգում կա խնդիր, և դարերով եկած խնդիր է, այն է, որ տղա ունենալը կարծես ծուխը շարունակելու պայման է, անհրաժեշտ պայման է, և սա է պատճառը, որ ձգտումը կա երկրորդ երեխայից հետո երրորդը գոնե ուզում են տղա ունենալ, եթե ընտանիքում 4 երեխա ծնվեր միջինում, ապա այս խնդիրը կվերանար, որտեղ 4-ից մեկը ոնց է լիներ, կլիներ տղա, հակառակ տարբեր սեռերի կլինեին, բայց քանի որ երկուսը երեխաների թիվը, իսկապես դեպքերը, որ նույն սեռից լինի, Տիկին Սարիբեկյան, դուք կարծում եք, որ հենց այդ հասարակական ակտիվությունը և այդքան խոսքը
խոսելը դրա մասին իսկապես քարոզարշավը տվեց իր արդյունքը։ Ես կասի, նաև օրենքի մասին էր խոսքը, օրենքի մասին խոսքնում էր, բայց օրենքը դեռևս չի կիրարկվում, օրենքը դեռևս շրջանառության մեջ է մտել ազգային ժողով, բայց դեռ չի ընդունվել, եւ օրենքի ազդեցությունը դեռ չկա։ Առայժմ ես կարծում եմ, իսկ օրենքով ի՞նչ է նախատեսված։ Գիտեք, առաջի օրենքի նախագիծը արգելում էր սեռը ասելը, բայց մենք դա շրջանառություն ցանեցինք, հասկացանք, որ անիմաստ է դա անել, տարբեր պատճառներով, անգամ եթե մի փաստ արձանագրենք, որ հիմա հղիության շատ վաղ ժամկետներում 7-8 շաբաթականում արյան տեստեր կան, հիմա Հայաստանում չկան, հուսով եմ դեռ չկան, բայց Եվրոպայում կա այդ հնարավորությունը, եւ եթե շուկայում լինի պահանջարկը, շատ շուտ այդ հնարավորությունը կհայտնվի նաեւ մեր շուկայում, եւ շատ վաղ կարելի է որոշել սեռը, այդ դեպքում միջև 12 շաբաթական նորից հղիությունը կընդհատվի, առանց պատճառը ասելու, որովհետեւ մենք գիտենք, մեր օրենքը թույլատրում է միջև 12 շաբաթական ժամկետը հղիության կնոջ կամքով ընդհատում առանց պատճառի, առանց հիմնավորման, կինը չի ուզում եւ հղիությունը ընդհատվում է 12-ից միջև 22 շաբաթական, արդեն միայն բժշկական եւ սոցիալական ցուցումներով։ Ինչ է նոր օրենքը նախատեսում, սոցիալական ցուցումները որոնք են։ Գիտեք, սոցիալական ցուցումները շատ քիչ են, ընդամենը 5 սոցիալական ցուցում կա, հղիությունը բռնաբարությունից հետո, հասկանալի է, հղիության ընթացքում ամուսնու մահը, եթե կինը ուզում է, ոչ ոք չի պարտադրում, ուղղակի եթե ավելի մեծ ժամկետ է, 12-ից 22 շաբաթական ժամկետում է կինը ցանկանում ընդհատել, այդ հիմքով կարող են ընդհատել, ազատազրկման վայրում գտնվելը, այո, կնոջ կամ ամուսնու, կնոջ ծնողական իրավունքից զրկված լինելը, օրինակ առաջի երեխայի պարագայում զրկվել է ծնողական իրավունքից, երկրորդ երեխա հղիությունը եւ ինքը չի ուզում ունենալ, սա նույնպես սոցիալական հիմք է, հա, այս հինգ ընդհանրապես պատճառը կան, բայց ոչ աղքատությունը կամ ոչ այլ գործոն, որոնք կամ ոչ այլ նախորդ երեխաների սեռը, հատկապես ոչ սեռը եւ ոչ էլ երեխաների թվականակը, չկա նման բան, ասես ասեմ, իսկ այն որ օրենքով նախատեսվում է, որ արգելեն ընդհանրապես այդ բտղի զարգացման ընդհատումը, դա կարծում եք գիտեք, ասեմ ձեզ Կարինի ջան, նախորդ օրենքը նույնպես չէր թույլատրում, նախորդ օրենքը ուղղակի կանոնակարգում էր միջև 12 շաբաթական ժամկետը կինը կարող է 12-ից 22, միջև 12-ը կնոջ ցանկությամբ, բայց քանի որ սեռը վստահաբար ասվում է, ավելի վստահ ասում են 13-14 շաբաթական ժամկետում, ստացվում էր, որ այդ հղիությունները ընդհատվում էին կնոջ կամքով կամ միայն այն պատճառով, որ սերն են նախընտրում, բայց հիմնավորումներում հաստատ բժշկական հիմքեր գտնվում էին, եթե ուզում էին ընդհատել, եւ ի վերջո բժշկական աշխարհում կա նաեւ երկու շաբաթվա պլյուս մինուսի հավանական սխալը, դրա համար նաեւ տեղ ուներ այդ այնուամենայնիվ սերով պայմանավորված ընդհատումներ, օրենքը չէր ենթադրում թույլատրել, բայց օրենքը չէր ամրագրում արգելքը, այո, հիմա հստակ սահմանվում է, որ արգելվում են նաև սեռի հատկանշով հղիության ընդհատումը, այն թվում այլ արգելքների մեջ, եւ բացառությամբ սեռով փոխկապակցված հիվանդությունների, եւ կարող է սեռով պայմանավորված ժառանգական հիվանդություններ լինել։ Նորությունը այս օրենսդրական նորմում դա նաեւ, որ միջ հղիության ընդհատումը տրվում է ժամանակ, այ հիմա կարող է կինը գնալ հիվանդանոց դիմել հղիության ընդհատման համար, եթե հետազոտություններով չկա հակացում, հղիությունը ընդհատվում է, որը չէ ժամանակ լրացուցիչ չի տրվում, նոր օրենքը եթե որ շաբաթական 12 շաբաթական, ես նշեցի կնոջ կամքով, այս դեպքում նույնպես, այս դեպքում նույնպես, միջև նոր օրենքով նույնպես, նույնպես, բայց մինչ հղիություն ընդհատել կնոջ ասում են, մենք տալիսենք քեզ ժամանակ, մինչ հղիության ընդհատման ժամանակ, սպասելու ժամանակ, եւս մեկ անգամ գնացեք եւ մտածեք, եւս մեկ անգամ վերանայեք ձեր որոշումը, օրենքը պարտադրում է խորհրդատվության տրամադրում այդ ժամանակ, կինը պետք է պատկերացնի եւ հասկանա հղության ընդհատման հետեւանքները, ինչի մասին պետք է ամրագրվի բժշկական փաստաթղթերում, օրենքը ենթադրում է հղության ընդհատման դեպքում գրավոր դիմում, նախկինում դա կարող է լինել միայն բանավոր դիմում, եւ գրավոր դիմումի պարագայում իհարկե ամրագրվում է ամուսիների դեպքում նաեւ նախկինում ընդհանրապես կինը կարող էր մենակ գալ, մենք հիմա չենք ամրագրել պարտադիր ամուսնու համաձայնությունը, բայց եւս ժամանակ մտածել մեկ անգամ եւս, եւ տեսեք, այս շատ կտրուկ չէ, որքան հասկանում, կտրուկ չէ, բայց ուղված է վարքագծային փոփոխության, ուղված է արտահամակարգի վերանայման, ուղված է եւս մեկ անգամ մտածելու հնարավորությանը,
Հասկանալի է, Տիկին Սարիբեկյան շատ արագ մոտեցավ մեր առաջին գովազդային միջման պահը։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մարտի 8-ի առիթով մենք խոսում ենք կանանց առողջության մասին։ Մեր հյուրն է հարգարժան Կարինե Սարիբեկյան, առողջապահության նախարարության աշխատակազմի մոր և մանկան առողջության պահպանման վարչության պետն է նա։ Եթե դուք ունեք հարցեր, զանգահարեք 54 89 34 հեռախոսահամարով կամ գրեք մեզ shtap.okhnutyun@ararat.gtv.am էլեկտրոնային հասցեով այս պահին փոքր գովազդ։ Արարատ հեռուստաընկերության եթերում շարունակվում է շտապօգնություն հաղորդաշարը։ Այսօրվա մեր թեման բնականաբար կանանց առողջությունն է, հարգելի հեռուստադիտողներ։ Եթե դուք ունեք հարցեր, զանգահարեք 54 89 34 հեռախոսահամարով կամ գրեք մեզ shtap.okhnutyun@ararat.gtv.am էլեկտրոնային հարցերով։ Ձեր հարցերին նույնպես կպատասխանի տիկին Կարինե Սարիբեկյան, առողջապահության նախարարության մոր և մանկան առողջության պահպանման վարչության պետն է նա։ Տիկին Սարիբեկյան, հուսանք, որ այդ օրենքը իսկապես ընդունվի, թե չընդունվի, համենայն դեպս այդ փոփոխությունը մտածելակերպի տեղի կունենա մեր ժողովրդի մեջ և այդ թվերը, որ դուք վստահեցնում եք, որ շատ այլ բոլոր գրեթե երկրների հետ համեմատած երրորդ երեխայի պարագայում պարզապես ցավալի են, այլևս չեն լինի մեզ մոտ։ Վերադառնանք դեռահասների առողջությանը, ես որքան հիշում եմ, կան ռազմավարական ծրագրեր հենց դեռահասների առողջությանն ուղված, հատկապես աղջիկ երեխաների։ Աստեղության տղա երեխաներին միշտ եղել են կցագրման հետ կապված, նախազորակոչի, զորակոչի, այդ տարիքային խումբը միշտ եղել է հետազոտությունների, մասնագիտական ավելի մարակրկիտ այսպես զնումների դաշտում, իսկ աղջիկ երեխաների համար մենք շուրջ 10 տարի արդեն այդ ծրագիրը իրականացնում ենք, 15 տարեկան աղջիկները լրացավ, 15 տարեկանը պետք է մայրերն էլ իմանան, որ իրենց աղջիկները պետք է ենթարկվեն այսպես գնահատման, գնահատվում է նրանց ֆիզիկական զարգացումը, գնահատվում է նրանց սեռական զարգացումը, կատարվում է անպայման փոքր կոնքի խորոցի սոնոգրաֆիկ հետազոտություն և կատարվում է արյան հետազոտություն։ Այդ հետազոտությունը սկրինինգ, առաջնային օղակում, պոլիկլինիկայում, մանկաբույժն է նայում կամ ընտանեկան բժիշկը ուղղորդում են դեպի մանկաբարձ գինեկոլոգը, որը սեռական զարգացման գնահատումն է, կատարվում է այդ հետազոտությունը սոնոգրաֆիկ, և եթե հայտնաբերվում են խնդիրներ, ապա անպայման տեղեկացվում են ծնողները, և այդ խնդիրները վաղաժամ հայտնաբերելու դեպքում վաղաժամ կարելի շտկել և ավելի պատրաստ լինել արդեն, այսպես ասած, սեռական կյանքին և վերարտադրողական այսպես կյանքին, շեմից առաջ շտկվեն այդ հիմնական խնդիրները, ասեմ, որ Տիկին Սարիբեկյան, դա կամավոր է, թե պարտադիր, եթե երեխայի 15-ը լրացավ, գիտեք ինչպես են կազմակերպվում, ես անկեղծ ասած, ինքը ոչ մի բան պարտադիր չի կարող, դա սկրինինգ է, որ այդ հնարավորությունը պետությունը ստեղծում է բոլոր 15 տարին լրացած աղջիկների համար։ Ինչպես են կազմակերպվում, ըստ դպրոցների, ենթադրենք 15 տարեկան աղջիկները լրացած ցանկը ներկայացնում են այդ դպրոցի տարածքային պոլիկլինիկա, և տարածքային պոլիկլինիկան դպրոցի սպասարկման գոտու երեխաներին արդեն հրավիրում է պոլիկլինիկա և կազմակերպված այդ հետազոտությունները անցնում են։ Մարզերում դա արվում է շրջանային պոլիկլինիկաների միջոցով, գյուղերից այդ երեխաներին կազմակերպված համայնքները տրամադրում են տրանսպորտ, ես գիտեմ մի քանի մարդ շատ կազմակերպված դա անում են, բայց չեմ կարող ասել, որ այնպես ինչպես խորհրդային տարիներին դեռահասների կաբինետներով այո, ժամանակին այդ կաբինետները միայն գրեթե տղաների համար էին, ես զորակոչ նախազորակոչի համար էին ավելի շատ, քան հիմա, հիմա նույնպես այդ կաբինետները կան, բայց աղջիկների խնդիրը շատ կարևորվել է, որ այդ սկրինինգը նույնպես աղջիկների համար հասանելի լինի, և Հայաստանի պարագայում, այստեղ նորից ուզում եմ վերադառնամ նրան, որ ավելի պահպանված են մեր աղջիկները, 10-11% դեպքերում առավելագույն թիվն է, երբ հայտնաբերվում են խնդիրներ, այն դեպքում, երբ շատ այլ երկրներում այդ ցուցանիշը 25-30% է, այդ երևում է նաև անպտղության ցուցանիշներում, առաջնային անպտղությունը Հայաստանում շատ ցածր է, 4-5% է, դրսի երկրներում հիմնական անպտղության գրեթե կեսը բաժին ենկնում առաջնայինին, այսինքն դեռ ստարտային առողջության։ Տիկին Սարիբեկյան, իսկ կան հակառակ ցուցանիշները, երբ սեռական կյանքի
ուշ սկսելը ազդի կնոջ առողջության վրա եւ հորմոնալ փոփոխությունները գիտեք ինչ այստեղ խնդիրը ոչ թե կնոջ առողջությունն այլ որքան ուշ է գին հղեանում երեխա բերում այնքան ռիսկերը մեծանում են ավելի շատ պտղի համար կարծես որովհետեւ տեսեք շատ եվրոպական երկրներում այսօր գերխնդիր է ամուսնության միջին տարիքը առաջին երեխայի տարիքը 30-ից անցնում է 35 անցնում է եւ այս երեխաները ռիսկային են իրենց զարգացման խնդիրներով եւ երկանաց համար նույնպես ավելի մեծ տարիքում ավելի մեծ տարիքում ծնդաբերելը դառնում է ավելի ռիսկային, հա? Իսկ իսկ հենց կանանց առողջության նման չկա, որովհետեւ վերջերս շատ շատ տարբեր տեղերից լսում եմ, որ կինը չի ամուսնացել սեռական կյանքով, չի ապրում եւ ինչ որ խնդիրներ ունի, բժիշկները դա անպայման կապում են դե հորմոնալ է, դե դու պիտի ամուսնանաս։ Դե գիտեք ինչ, այն ինչ որ բնություն նախասահմանել է կնոջ համար իր դերակատարումը, հա, այդ դերակատարումը իր փուլերով պետք է անցնի, այո, այդ հորմոններ, այդ հորմոններ ունեն որոշակի ազդեցություն, որոշակի դերակատարում և հորմոնների այդ պակասի հետ կապված լինում են խնդիրներ, մասնավորապես օրինակ ես էլ եմ լսել, որ այ որ ամուսնանա կանցնի կրծքակեքսի տարբեր տեսակի մաստոպացիաները, որոնք զարգանում են եւ հաճախ են ասում, որ հորմոնալ ակտիվության հետ դրան կարող են պակասել, անխոս կան նման իրավիճակներ կամ կանայք, որոնք սեռական կյանքով ենթադրենք շատ ավելի քիչ են ապրել, ավելի ռիսկային են դառնում քաղցկեղի համար, որոշակի վիճակագրություն կա, այդպես որ ցանկանանք, որ ամենիշտեղի եւ ժամանակին լինի։ Տիկին Սարիբեկյան, մենք հյուր ունեինք մի քանի ամիս առաջ, պրոֆեսոր էր Ռուսաստանից, հենց դեռահասների հարցերով էր նա զբաղվում, ներողություն եմ խնդրում այս պահին հասկանալու չեմ հիշում, Կուլիկով, եթե չեմ սխալվում, նա նշում էր, որ յուրաքանչյուր առաջնային օղակի յուրաքանչյուր հաստատությունում, պոլիկլինիկայում ունեն դեռահասի կաբինետ, եւ դեռահասների հետ աշխատող բժիշկը առանձին վերապատրաստված, դա ոչ թե սովորական մանկաբույժն է կամ սովորական ընտանեկան բժիշկը, այլ հենց դեռահասի առողջությամբ զբաղվող բժիշկն է, ընդ որում թիմ է աշխատում, եւ հոգեբանն է աշխատում, եւ սոցիալական աշխատողը, եւ տվյալ բժիշկ մասնագետը։ Մեզ մոտ դեռահասի առողջության պահպանության ինստիտուտը, գիտենք, որ արաբկիրում է եւ կաբինետը, ասենք, որ այդ ինստիտուտը կամ ինչպես ասում են դեռահասներին բարյացակամ առողջապահական ծառայություններ, այդ սկզբունքն է, որը ունի տարբեր մոդելներ, ասեմ, եւ Հայաստանում նույնպես արվել են նման ծրագրեր, ցավոք սրտե արվեց այն փուլում, որ արվում էր ֆինանսական աջակցության միջազգային կառույցների ծրագիր ակտիվ էր, եւ ունենք 3 մոդել այդ դեռասին բարյացակամ ծառայությունը դպրոցում, դեռասին բարյացակամ ծառայությունը պոլիկլինիկայում եւ առանձին անկախ կառույցներ դեռահասներին բարյացակամ ծառայությունների, եւ 3 մոդելներից լավագույն աշխատում էր, երբ այդ կառույցները ինքնուրույն էին, անկախ էին, որ չէ կառույցի մեջ չէին, եւ եթե հիշում եք, այս մեջ շատ մոտիկ վերնիսաժում կար այդպիսի կենտրոն, դեռահասների կենտրոն, որտեղ իրենք ուսուցանվում են, հավասարը հավասարին ուսուցանում են, ասում, ցավոք սրտի ծրագիրը ավարտվեց եւ կարծես չինտեգրվեց եւ ինստիտուցիոնալիզացիա չեղավ դրան, բայց մենք հիմա առողջապահական համաշխարհային կազմակերպությունից զատ նաեւ աշխատում ենք ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ, եւ թեև արաբկիր բժշկական կենտրոնն է միայն կոչվում երեխաների եւ դեռահասների, բայց իրականում պոլիկլինիկական համակարգում կամ դպրոցական առողջապահության մոդելը հիմա փորձնական կիրառման մեջ է, գնահատումից հետո մենք փորձենք այն ամբողջությամբ ներդնել, այո, բազմա մասնագիտական թիմի մոտեցումը դեռահասի խնդիրները լուծելու լավագույն ճանապարհն է։ Այո, եւ անցնենք հասուն կանանց արդեն։ Հասանք հասուն կանանց։ Ինչ այսօր ծրագրեր ունի մեր պետությունը կանանց առողջության պահպանման համար որպես գերակա խնդիրներ։ Շատ ձեր եթերից հնչել է, մենք շատ խոսել ենք մայրության մասին, մայրությունը որպես գերակա ոլորտ, ծնդոգության պետական հավաստագրի ծրագիրը, այդ ուղղությամբ զարգացումները, դու գիտեք, որ պարբերաբար բոլոր նախարարների ժամանակ մարդությունը մանկությունը եղել է գերակա ոլորտ, եւ ներկայիս նախարարը նույնպես կառավարության ծրագրում ներկայացրել է այդ ոլորտը որպես գերակա, եւ այս ուղղությամբ իսկապես զարգացումներ ապահովում են, եթե վերջերս լսում էիք պարլամենտական լսումներ էին մի քանի օր առաջ, երբ մենք հնչեցնում ենք եւ ասում ենք, որ գիտեք, մենք ունենք արդյունքներ, այո, մենք նվազեցրել ենք մայրական մահացունը, նվազեցրել ենք մանկական մահացունը, մենք ունենք, բայց դեռևս խնդիրներ, հղության
գաղտնաբանության, նույն դեռահասների առողջության հետ կապված ներդրումները շատ ավելի պետք է լինեն, հետազոտությունների ծավալները պետք է ավելի շատ լինեն, հղիության հսկողության որոշակի այսպես ծրագրային ուղղություններ կան, որ նոր ներդրումների կարիք ունեն, նույն հղիության հսկողության սկրինինգները, որոնք մենք անում ենք գործիքային սկրինինգները, այստեղ մենք նույնպես վերազինման առաջացում ենք ավելի լավ սարքավորների մասնավորապես զարգացման առատների, այո, եւ երրորդ սկրինինգը նաեւ կնոջ վիճակի գնահատումն է, եւ անխոս այս ամենը շատ կարևորվում են այս սկրինինգները, որպեսզի ունենանք առողջ ելքեր, առողջ փոքրիկներ եւ մայրիկները պահպանվեն նրանց առողջությունը, որտեղ այս կորուստները պերինատալ, երբ որ մենք ունենում ենք, երբ հղիությունը չի ավարտվում ծնունդով առողջման կիկի, ընդհատվում այդ կրելախախտերը բավականին այսպես արդյունք են։ Այս ամենը այդ կորուստները նվազեցնելու ճանապարհով անխոս մենք կարող ենք նաեւ ավելացնել, պակասեցնել այն կորուստները, որ ծնելության անկման պատճառով այսօր փաստ է արձանագրվում։ Դու գիտեք, հիմա ծնդաբերում են 50-ականներից հետո ծնվածները, որոնք թվով ավելի գնալով պակասում են։ Այստեղ մենք որպես գերակայություն հայտարարել ենք, ներկայացրել ենք ծրագիր կառավարություն, եւ եթե ծրագիրը բավարար ֆինանսավորվի, բոլոր այդ ուղղությունները՝ դեռահաս, հղիության սկիզբ, հղիության հսկողություն, հղիության ախտաբանություն, ծնդօգնություն, այս ամբողջ շղթան եւ նաեւ հետծնդյան շրջանում նորածիների խնամքը, անհաս նորածինները կամ ընդհանրապես նորածների ինտենսիվ ծառայությունները, բուժման վերակենդանացման ծառայությունները նույնպես մեզ մոտ պետք է որ ուժեղանան։ Վերջին օրերին խոսք գնաց նաև դեմոգրաֆիական խնդիրների մասին եւ դրա մասին եմ ես ասում։ Այո, իսկ կա մի տվյալ, որ հաստատի, որ եթե այսքան լինի այդ չափանիշը, դա իսկապես բերելու է կրիզիսի։ Գիտեք ինչ, այնտեղ կան կանխատեսումներ, դեմ ժողովրդական ազգային ռազմավարությունը եւ ծրագիրը, որ ներկայացվել է սոցիալական ապահովության նախարարության կողմից, առաջի անգամ այս ծրագիր ունի առողջապահության բաղադրիչ։ Դու գիտեք, որ ծնելության վրա ազդում գործում է միայն առողջապահությունն է եւ սոցիալականը, թե կրթական ոլորտը նույնպես։ Ոչ, սոցիալականն է եւ առողջապահությունը, եւ առողջապահությունը առաջի անգամ է որպես ենթածրագիր մտնում։ Տեսեք, դեմոգրաֆիայի վրա ազդող գործոնները, եթե խմբավորենք, երեք հիմնական խումբ ունենք։ Դեմոգրաֆիկ ներուժը, այսինքն ծնվածները, որոնք շատ կծնդաբերեն, որոնք շատ ուշ չեն ամուսնանա, որոնք միգրացիա չի ընդարձել, ինչի որ անդրադարձել է նախարար, եւ այդ ծնելությունը բարձրացնելու այս դաշտում մեր ազդեցությունը մեծ չէ։ Դու գիտեք, ծնելությունը ներուժ է, որ պետք է լինի, եթե քիչ են ծնվել, քիչ են նաեւ ապագա պոտենցիալ մայրերը, այո։ Այստեղ ազդող գործոնը կա սոցիալ-տնտեսական իրավիճակը, նույն բնակարանային կենցաղային պայմանները, աշխատատեղերը եւ այլն, որոնք երաշխիք են, որ երիտասարդները կամ ուսնանան եւ երեխաներ կունեն։ Եվ երրորդը արժե համակարգը, որտեղ ընտանիքում արժեք է երեխան, եւ բարեբախտաբար մեր պարագայում սա կարեւորվում է։ Բայց տեսեք, առողջապահությունը որպես այդպիսին, այս երեք գործոններից ոչ մեկի վրա չունի ուղիղ ազդեցություն։ Առողջապահության ազդեցությունը անուղակի է, անուղակի է միջնորդավորված կորուստները նվազացնելու ճանապարհով։ Իսկ մենք առողջապահական տեսակետից բարվոք են, իրավիճակը բարվոք է, այսինքն գիտեք, 90-ականներին ծնված աղջիկների մոտ ծնելիության խնդիր հիմնական։ Ես ձեզ ասացի, որ բավականին բարվոք է, մենք չունենք առաջնային ամփոփության բարձրացում։ Այսինքն այն, որ նրանք պատերազմ են տեսել եւ այլն։ Այո, դրանց այդ ազդեցությունները իսկապես շատ փոքր են, եւ ես ձեզ նորից ասում եմ, որ մենք առաջնային ամփոփությունն ենք ընդամենը 4%, այլ երկրներում եռակի է, եւ ասում ենք, որ մենք սկրինինգ ենք անում եւ հայտնաբերում ենք ընդամենը 10% դեպքում շեղումներ, որոնք կոռեկցիա ենթարկվում են եւ այլն։ Եվ այս առումով իսկապես մեր դերը պոտենցիալ մայրերին եւ պոտենցիալ բալիկներին, որ առողջ կծնվեն եւ առողջ կմեծանան, այդ ներուժը շատացնելու, կորուստները նվազեցնելու ճան, դրա մասին էր խոսում նախարարը։ Եվ մենք ասում ենք, որ եթե մենք բոլոր դաշտում, այդ ամբողջ շղթայի բոլոր օղակներում ունենանք բավարար ներդրում եւ բավարար ազդեցություն, ապա մոտ արդեն 1300-ի չափ երեխա, աղջիկ երեխա պոտենցիալ ավելի քիչ կպակասի, այդ պակասի մեջ ավելի քիչ կլինեն այդ կորուստները։ Եվ եթե յուրաքանչյուր ընտանիքի 3 երեխա ունենա մինիմում, եթե յուրաքանչյուր ընտանիքի 3 երեխա ունենա, մենք ունենանք պարզ վերարտադրությունից ավելի աճ ունենանք, բնական աճ ցուցանիշ կունենանք անխոս։ Ես կուզեի կանանց առողջության մասին եւս մեկ թեմա շոշափենք, եթե ունենք ժամանակ։ Ավելի մեծերին սկրինինգը, ավելի մեծերին եւ ավելի երիտասարդներին, այո, քաղցկեղային հիվանդությունները, որը ցավոք սրտի բավականին բարձր է տարածվածություն ամբողջ աշխարհում կա աճի միտում, եւ մենք
չենք ծերծ մնացել եւ սա հատկապես արգանդի վզիկի քաղցկեղը դա միակ քաղցկեղն է որ կարելի է կանխել որովհետեւ հիմնական պայմանավորված է սեռավարակներով եւ վախ հայտնաբերման դեպքում ժամանակ է ուզում այդ քաղցկեղը եւ կարելի է կանխել այդ քաղցկեղին է կանխմանն է ուղված այդ սկրինինգները որ ասվում է պապ տեստերի մասին որքան ժամանակի արդեն որ կատարվում ասեմ ձեր սկրինինգը վաղուց է Հայաստանում կատարվում բայց ինքը այսպես ասեմ մասսայական բնույթ սկսեց մաս առաջարկվում էր բայց օպորտունիստական էր ինչպես ասում են пассив էր ըստ իմելյության էր իսկ հիմա ավելի այսպես ակտիվ է եւ վաղ հայտնաբերման է հստակ տարիքային խմբերով եւ ռեսուրսները կան եւ մի տարի արդեն այդ սկրինինգը շատ ակտիվ է Եվ որոշակի 30-ից 60 տարեկան կանայք, որոնք ենթակայ սկրինգի 3 տարին մեկ պետք է անցնեն այդ պապ տեստը, այդ դահնարությունը տալիս նախ քաղցկեղային հիվանդները վաղ հայտնաբերելու եւ միջամտելու դեպքում այլևս պրոցեսը չի զարգանում եւ կանխվում է այս խնդիրը։ Իսկ կրծքագեղձի քաղցկեղը իրավմամբ նաև կնոջ իր իսկ ձեռքի գործն է, ինչպես ասում են, որտեւ ինքնազնման կամնավոր բժքին հաճախելու զնման ճանապարհով հնարավոր է շատ վաղ վաղ փուլերում հայտնաբերել, եւ սա միակ քաղցկեղն է քաղցկեղների մեջ, որ ունի բավականին մեծ ապրելիություն, եթե վաղը հայտնաբերվում շատ վաղ։ Այո։ Այստեղ է որ իրապես կնոջ վերաբերմունքը իր իսկ նկատմամբ, իր առողջության նկատմամբ, պատասխանատվություն իր առողջության համար պետք է եւս մեկ անգամ կարևորվի։ Մենք երբեմն ավելի շատ սիրում ենք մեր ընտանիքին, մեր ընտանիքը ավելի քիչ մեզ, մի քիչ մայրերը, պետք է իրենց սիրեն նույնպես կանայք, պետք է հետևեն իրենց առողջությանը, որտեղ կանխարգելումը, վաղ հայտնաբերումը շատ ավելի հեշտ է, քան հետո այդ հիվանդության հետ տարապելը, որտեղ դա դառնում է ամբողջ ընտանիքի ողբերգությունը, հավատացնում եմ ձեզ։ Այո, Տիկին Սարիբեկյան, բացի այդ քաղցկեղային հիվանդություններից, որ դուք նշեցիք, որ սկրինինգի են ենթարկվում, այլ որ առողջական խնդիրներն են, որ հատկապես հայ կանանց բնորոշ, երևի բնորոշ սխալ է ասել, բայց որ տարածված է։ Ինչպես ամբողջ աշխարհում մեր պարագայնպես արյան ճնշումը, հիպերտենզիան, արյան հիվանդությունները, եւ այստեղ նույնպես սկրինինգ արվում է, արյան ճնշման չափելու ճանապարհով, շաքարային դիաբետից նույնպես զերծ չենք, եւ այդ քաղցկեղը դիաբետը, հիպերտոնիան, դրանք այն ոչ ինֆեկցիոն հիվանդություններն են, որոնց եւ մեր դեպ պարագայում եւ աշխարում այսպես մարտահրավերը հերթական եւ որի դեմ ուղված են մեծ ներդրումներ, ջանքեր եւ մարդկային ռեսուրսներ եւ սա է պատճառը, որ նախարարությունը եւ նախարարը բազմիցս հնչեցրել է, որ այո, այս հանրային առողջապահական ծրագրերը, այս ոչ ինֆեկցիոն հիվանդությունների հաղթահարման ուղղվածը, եւ ձեզ նորից հիշեցնում եմ, մայրերին եմ հիշեցնում, որ սրանց պատճառները, այս հիվանդների պատճառների զգալի մասը մոտ 60-70% դեպքերում դուրս է բժիշկների հոգածությունից, առողջապրելակերպն է, վնասակար սովորույթների ձեռք լինելն է, ավելցուկային քաշից հրաժարվելն է, ակտիվ ապրելակերպն է, ֆիզիկական ակտիվությունը շատ շարժվել եւ նման եւ կանխարգելի ծրագրեր անխոս պետք է կանայք իմանան, որ ժամկետներում իրենց պետք է այդ զնումները պարտադիր անցնել։ Եվ այն, որ բժիշկներն ասում են, որ տարեկան 2 անգամ գոնե մինիմումը պետք է կինը գնա մանկապարտ գինեկոլոգի մոտ, առնվազն 1 անգամ, իսկ եթե ճիշտ ավելի հաճախ լինելն է եւ կրծքագեղձի զննումը եւ մանկապարտ գինեկոլոգի զննումը կնոջ առողջության առումով եւ շաքարի հետ կապված հսկողությունը եւ ճշմարտ, սրանք նախապայմաններ են առողջ մնալու եւ առողջ եւ որակյալ ավելի կյանքի որակը բարելավելու համար։ Շատ շնորհակալ եմ Տիկին Սարիբեկյան, շատ հետաքրքիր զրույցի համար, մեր եթերային ժամանակը մոտենում է ավարտին, կրկին ձեզ շնորհավորում ենք։ Շնորհակալություն ձեզ նույնպես, եւ եկեք բոլոր մայրերին շնորհավորենք, եւ ցանկանք, որ եւ հիշեցնենք, որ մայրություն դա բերկրանք է, մայրությունը սա պիտի ընտանիքում կանանց համար լինի համար մեկ գերակա խնդիր, ոչ թե մայրություն միայն իր ընտանիքի, այլ մայրություն իր իսկ համար, այդ առողջ լինելու եւ այդ վայելելու եւ երջանիկ մայր լինելու համար։ Շատ շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մարտի 8-ի առիթով մենք տաղավար էինք հրավիրել Կարինե Սարիբեկյանին, նա ղեկավարում է առողջապահության նախարարության աշխատակազմի մոր եւ մանկան առողջության պահպանման վարչությունը։ Տիկին Սարիբեկյանը շատ բարի խորհուրդներ տվեց իհարկե, եւ ես նույնպես մեկ անգամ եւս կրկնեմ Տիկին Սարիբեկյանին,
Սահակյանի խորհուրդներից հատկապես այն մասը, որ կինը պետք է հիշի, որ ինքը ոչ միայն նվիրվելու համար է, այլ նաև ինչ-որ չափ պետք է իրեն հետևի, իր առողջությանը, իր տրամադրությանը, իր հույզերին, որպեսզի կարողանա անսպառ նվիրվել, այնպես որ սիրելի կանայք մայրեր, քույրեր, աղջիկներ, բոլորի շնորհավորում ենք մեր ստեղծագործական խմբի անունից և ցանկանում ենք առողջություն, իսկ մենք կհանդիպենք վաղը նույն ժամին, առողջ եղեք։